bir կոհամար էր ճանակ, ճանակ, տարի իմ ապշե ոչ մեկը բերք չի վերտել։ Սյունիքի մարզի Դավիթ բեկ գյուղի բնակիչ Կարնիկ Եսայանի ընտանիքը սրանից 4 տարի առաջ գյուղատնտեսական վարկ է վերցրել բանկից, ցանք սարել ու եկամուտ չստանալով ծնանկացել։ Կինը Շողի Եսայանն ասում է, թե դրանից հետո մինչ օրս իրենց 4 հեկտար հողն անմշակ է, իրենք էլ ապրուստի միջոց չունեն։ Գյուղում ծոր են ցանել մի 5-4-5 տարի առաջ, 4 հեկտար։ Այդ 4 հեկտարից 12 մեշուկ կոտ զբիլը կվերցրա։ Ամուսինս կոմբայնավալը, ջղայնացալա, բարկացալա, էլ ասե ես թքած ունեմ, չեմ ցանի, չեմ։ Միչև հիմա էլ է 4-5 տարվա մեջ ես հողերը չեմ կարողանում, որ ցանեմ։ Մեկ այլ բանկից նոր 18%-անոց վարկ են վերցրել, հույսով, թե վիճակը կարող են փրկել, բայց դա էլ միայն կրկնապատկել է պարտքն ու հոգսերն ավելացրել։ 2 միլիոն վերցրել եմ, դենց տակ տվել գնացել։ Մի անգամ էլ ասենք վերջնեն գոնե անասուն բան պահեք, անասունը բանա հիվանդացել են, դրանքել են կոտորվել, մնացել են մատս բերանում։ Բանկից հաճախակի զանգահարում են զգուշացնելու, որ աճուրդի համված երկարկանի տան գինը գնալով նվազում է, արդեն ավելի քան 10 անգամ էժանացել ու 500 000 դրամ է դարձել։ Վերջին սեփականությունը կորցնող գյուղացին ասում է, գնոր չկա, իրենք էլ ի վիճակի չեն փրկել ունեցածը։ Որ զանգել ասել եմ, վերջի պայմանները սենց երեխաս մահացելա, չեմ կարողանում իրացուն տանիքը պահեմ, իրեք հատ երեխա ունի, մեկը հաշվանդամ, ես ոնց անեմ, ծերլավ, դրանից հետո չզանգի։ Արդեն 2 տարի կալանքի տակ է նաև 65-ամյա վարկառուի կենսաթոշակը, 43,000 թոշակից 13,000-ը բռնագանձում են։ Առաջ 11,000 բա, հետո թոշակ մի քիչ բարձրացալա, դրա 13,000, գլորի թիվը պահում են բանկի, մուծումա բանկի։ Բահերիքում ա ձեզ էտ 30-ն։ Դե ինչ առաջ, պիտի մուկ մեզանով յոլաքինիք վերջ պետական փողից, պետական գումարից մուկ չեք կարա փախչեք, պետությունից չեք կարա փախչեք, պիտի մուծվի։ Միջև կյանքի վերջի կմուծ է գումարը, թող իրանե թոշակից փակվի։ Գումար վաստակելու և բանկի հետ հաշիվները փակելու հույսով որդիներից մեկը մեկնել է Ռուսաստան արտագնա աշխատանքի։ Նորա գնացել մի 20 օր։ 3 հատ աղջիկուլի, մեկ ուսան աղա սկի չի էր կարում, որ վարձը տա։ Համասարան։ Անելանելի իրավիճակում հայտնված գյուղացին բանկի բարձր տոկոսների պայմաններում ելք չի տեսնում։ Ցույց է տալիս տասնամյակներ առաջ կնոջ հետ իրենց ձեռքերով կառուցած տունն ու ասում, որ հաշտվել է անգամ դա կորցնելու մտքի հետ, միայն թե պարտքերից ազատվի։ Ես հա ունեցված թողան վերցնի ինչ-որ մենան։ Հայաստանի կառավարությունն այս տարի ավելի քան 1 միլիարդ դրամ է նախատեսել գյուղատնտեսական վարկերի սուբսիդավորման համար, ինչն ըստ պաշտոնական տվյալների 34%-ով ավելի է 2014 թվականի համեմատ։ Դրա հաշվին բանկերը իրենց 18-ից 20%-անոց վարկերի տոկոսադրույքները նվազեցնում են ընդամենը 4-ից 6%-ով, սակայն արդյունքում չի պակասում բանկեր գյուղացի դատական քաշքշուկներից ու վարկերի ստուժած գյուղացների թիվը։ Սյունիքի մարզի Սառնակում գյուղի բնակիչ Մարինեն ասում է, թե այսօրվա դրությամբ մի քանի բանկի տոկոսներ են վճարում, տարեկան մինչև 20% տոկոսադրույքով։ Միլիոն ու կես մի բանկում ունենք, 2 միլիոն մի բանկում ունենք, անընդհատ վարկերի մեջ ենք, էլի անընդհատ։ Անասունը ծնավ, այդ հորթը, այդ ցուլիկը պետք է պահենք, այն էլ ես ինչ իմանամ, ինչքան պետք է պահեմ, այդ ցուլիկը նորմալ աճ տա, որ ես վաճառեմ, տանեմ բանկին